Ինչպես ինքնամեկուսանալ նոր տիպի կորոնավիրուսի վարակի լայն տարածում ունեցող երկրներից վերադարձող Հայաստանի քաղաքացիները կախված ժամանման երկրներից պետք է ենթարկվեն 14-օրյա ինքնամեկուսացման, եթե որոշում չի կայացվել գտնվել հատուկ կարանտինի վայրում։ Հետևեք հետևյալ ցուցումներին։ Մնացեք տանը, մթերքի այլ գնումների կամ դեղամիջոցների անհրաժեշտության դեպքում կարող եք պատվիրել հեռախոսով կամ առցանց։ Մեկուսացվեք տան մյուս անդամներից։ Ընտրեք բացվող պատուհանով լավ օդափոխվող տարածք։ Հնարավորության դեպքում օգտվեք առանձին լոգարանից։ Եթե ստիպված եք կիսել լոգարանը, ապա պարբերաբար պատշաճ կերպով մաքրել այն։ Առանձնացրեք տնային պարագաները, առանձնացրեք սպասքը, սրբիչները, անկողնային պարագաները և այլ իրերը տան մյուս անդամներից։ Այս իրերն օգտագործելուց հետո մանրակրկիտ լվացեք դրանք օճառով և ջրով։ Լվացքի համար ապահովեք ջրի հնարավորինս բարձր ջերմաստիճան։ Եթե ստիպված եք լվացքը կազմակերպել տնային պայմաններում նախքան թեստի պատասխանը, ապա ապահովեք ջրի թույլատրելի հնարավորինս բարձր ջերմաստիճան, առնվազն 60 աստիճան։ Զանգահարեք բժշկին նախքան նրան այցելելը։ Կրեք բժշկական դիմակ, եթե ցուցված է։ Փակեք բերանը և քիթը, փրշտալիս և հազալիս։ Հաճախակի լվացեք ձեռքերը, հյուրեր մի ընդունեք, հերմետիկ փակեք աղբամանը։ Հետևեք ախտանշանների զարգացմանը։ Եթե 14 օր մեկուսացման ընթացքում նկատվում է ախտանշանների զարգացում, վատթարացում կամ նոր ախտանշաններ, ապա զանգահարեք 060 83 83 00 հեռախոսահամարին։